Դերասան հումորիստ Մկրտիչ Արզումանյանը Instagram-ի էջում լուսանկարեր ապարակել եւ գրել է. Մենք բոլորս բաժանված ենք իրարից հայկական մեծ պարսպով։ Իրար հավեսը չունենք, իրարից հոգնել ենք, իրար տանել չենք կարողանում։ Իրար լսելու ու ընկալելու արհավիրքներից դասեր քաղելու ունակություն ցավոք երբևէ չենք էլ ունեցել եւ դա շարունակվում է մինչ օրս։ Մենք դատապարտված ենք պարակման, մենք պատժված ենք իրարով, գրել է դերասանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։